Այսօրերին, երբ նախարարձակ հակառակորդը հերթական անգամ սրել է Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում տիրող իրավիճակը, փորձելով ճեղքել պաշտպանության բանակի անառիկ սահմանները, մեր հասարակության բոլոր խավերի ներկայացուցիչները փորձում են յուրաքանչյուր հարցում աջակցել զինվորականներին։ Ասվածի ապացույցն է նաև օրերս Հանրապետության պաշտպանության նախարարին կից գործող հանրային խորհրդի ներկայացուցիչների ու Արցախի ժողովրդավարական կուսակցության կանանց խորհրդի նախաձեռնությամբ հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում վիրավորված զինծառայողներին այցելության կազմակերպումը։ Ներկայացել ենք, որպեսզի մեր զորակցությունը եւ աջակցությունը փոխանցենք մեր տղաներին, մեր զավակներին, շնորհակալություն հայտնենք իրենց բարի խիղճ ծառայության համար եւ այն միտքը կարևորենք, որ իրենք այո առաջնագծում են, սակայն բոլորը, այդ թվում մեզ հետ նաեւ փոքրիկ երեխաներ կային, մեզ հետ նաեւ կանայք, մայրեր, բոլորի համար էլ հայրենիքի պաշտպանությունը ամենասուրբ գործն է։ Անհրաժեշտության դեպքում դուք ինքներդ կարող եք համոզվել, որ մեզնից յուրաքանչյուրը, այդ թվում եւ կանայք, չեմ ասում երեխաները, պատրաստակամ են կանգնելու մեր սահմանների անառիկության պաշտպանության դիրքերում։ Այցելության ընթացքում հանրային խորհրդի ու Արցախի ժողովրդավարական կուսակցության անդամները հետաքրքրվեցին զինծառայողների առողջական վիճակով, հանձնեցին վերջիններիս նվերներ ու մաղթեցին շուտապույտ ապաքինում։ Անում ենք չնչին բան։ Ամենակարևորը, որ մենք նրանց կողքին ենք, նրանք զգացին, որ Արցախի ամբողջ ժողովուրդն է նրանց համար աղոթում, բոլոր մայրերն են նրանց համար ցավում և վստահ են, որ մեր տղաները շարք վերադառնալով կշարունակեն իրենց մարտական պարտականությունը, որ նրանք չեն վախեցել, որ նրանց ոգին ավելի քան երբևէ բարձր է։ Հոսպիտալներում բուժօգնություն ստացող զինծառայողներն իրենց հերթին շնորհակալություն հայտնեցին հյուրերին հոգատար վերաբերմունքի համար և հասարակության ներկայացուցիչներին վստահեցրին, որ հայ զինվորն ամուր է կանգնած հայրենիքի պաշտպանության դիրքերում և Արցախ աշխարհի անառիկությունը հուսալի ձեռքերում է։ Որպես զինվորական ամբողջ հայ ժողովրդին կասեմ, մենք հաղթել ենք, ունենք հաղթած բանակ, միշտ էլ հաղթելու ենք։ Անշուշտ, նմանօրինակ նախաձեռնությունները հերթական անգամ ապացուցում են այն փաստը, որ մեր բանակն ու հասարակությունն անբաժան են իրարից, ինչն էլ մեր բոլոր հաղթանակների համար մեկ գրավականն է։